Ես կարծում եմ դատավորը ինքն է բացարկի հիմքում նվազագույնը գոնե մարդկային բարոյական ինչ որ մի սանդղակներ, որ աշխատեցին նրա մեջ եւ ինքնաբացարկ ներկայացրեց, որովհետեւ մենք այսօր փորձում ենք հասկանալ, թե ընդհանրապես պատմության մեջ երբևէ վեհափառի նկատմամբ, երբեք որևէ երկրում իրենց բարձրագույն հոգևորականի կամ Հռոմի պապի նկատմամբ դատական այսպիսի խայտառակ դեպք տեղ ունեցել է, թե ոչ, դատարանի առջև կանգնեցնել հայրապետին, օրհնյալ հայրապետին։ Սա խայտառակություն է, պատմական խարան, որ երբեք չի ջնջվի մեր պետականության պատմությունից եւ նաեւ այս քաղաքական կուսակցության ԿՊ-ի կենսագրությունից, եւ ես կարծում եմ դատավորը, գործը վարող դատավորը ինքնաբացարկի հիմքում հենց բարոյական չափանիշներն են եւ այն մտածումը, թե ինքը ինչ բեռը վերցնելու իր հետագա կենսագրության մեջ, իր ճակատագրում, ուրիշ պատասխան չունեմ։